Աղից հանում ենք ասետրինա ձկները։ Հիմա մի հատ տեսնենք ոնց է աղ վերցրել։ Ահա։ Հələ յուղը, ջուրը ոնց է դուրս տվել։ Զարմանալի է, բայց շատ հետաքրքիր է։ Հələ մեջքի կառուցվածքը իրա ինչքան սիրուն է։ Առաջի կտորը և երկրորդը, հələ։ Շատ լավ աղը վերցրել է, հասունացել է աղի մեջ, պնդացել է, կողմնակի հոտերը վերացել են։ Այս բոլոր բաղադրիչները վերացրել են կողմնակի հոտերը ձկան։ Շատ սիրուն է։ Սենց որ նայում ենք, հələ աղը, բոլոր բաղադրիչները մեջը կան աղի հետ։ Հələ իրա յուղը ոնց է դուրս տվել ձկան։ Ձկան յուղն է։ 24 ժամ կլվանանք հոսող ջրի տակ և միասին կդնենք պրես։